Երկու պատճառ կար, ինչի համար այս գիրքը գրվեց։ Առաջին պատճառը բնականաբար COVID-ն էր, որը որ բոլորիս մտցրել էր տները եւ անսպասելիորեն էր ստեղծել էր լիքը ազատ ժամանակ, չպատճառաբանված ազատ ժամանակ, եւ ուրեմն գտնենք որոշ սպառնալ։ Երկրորդ պատճառը իմ խորին համոզմամբ այն է, որ մեր հասարակությունը հակազանց ապակավական է, միգուցե զարմանալի հենց այս հայտարարությունը, որովհետև գիտեք, որ ամեն երկրորդ բաժակից հետո եւ ամեն բլոկի առաջին բարձրից հետո ժողովուրդը սկսում է խոսալ քաղաքականությունից, հա, ժողովուրդը սկսում է խոսել դիկոնից, բայց ռոբլեմն է, որ բոլորը խոսում են քաղաքականությունից, ոչ ոք չի լսում քաղաքականության մասին խոսքեր, ոչ ոք չի կարդում քաղաքականության մասին, եւ որոշեցի ուրեմն ինչ որ մի ֆորմատ գտնել, ինչ որ մի հենք գտնել, որի վրա կարելի է ներկայացնել քաղաքական process-ներ, որոշակի, որտեղ կարելի է ներկայացնել քաղաքական տեսություններ, եւ այս ամեն ինչը ավելի ընկալելի, ավելի մարսելի, ավելի մաչելի դարձնելու համար գրված այս գիրքը։ Մարիանը նոր հիշատակեց, օրինակ Չարի եւ Բալու այս խնդիրը, ասեմ, որ կա, ասենք թե շատ մեծ մի երևի տեսություն, որ ամբողջ գրքի ընթացքը դեգնում, դա այն, որ քաղաքականության մեջ օրինակ չի լինում բացարձակ չար։ Որ քաղաքականության մեջ այն, ինչ որ կարում է մեր կողմից որպես չար, դա ուղղակի ամեն երկիր ունի իր շահերը եւ ամեն երկիր իր շահն է հետապնդում։ Այսինքն այն, ինչ որ գիտական լեզվով մենք կոչում ենք քաղաքական ռեալիզմ, այս գրքի մեջ ավարտ է թե ամբողջ ընթացքում բացահայտված է այդ խնդիրը, որ ամեն մեկը իր դորսն է։ Հիմնականում այսքան գրքի բովանդակության մասին երևի շարժի խոսել համարոտագրում շատ բարձ ներկայացված է բովանդակությունը, դրանք ձեր մոտքա դուք կարդան, հա։ Ուղղակի երկու նկարառում եմ ուզում անեմ, ցավոք, երբ որ գիրքը արդեն տպարանում էր, իմացա, որ գրքի հերոսներից մեկի, Վանոյի մահվան մասին, բայց դա իհարկե ես կարծեմ գրքի որը առաստանպես չի հանրադառնում։ Երկրորդը, ուրեմն, ի սկզբանե սա մտածել էի որպես ռադիո պիես, եւ չափազանց շատ են այստեղ, իրոնե սկզբական տարբերակում չափազանց շատ են երկխոսությունները, հետո աշխատեցի դա ջարդել, ավելի ընթերցվող տարբերակ սարքել։ Սպանել վիշապին, հա, վերնագիր ինքը շատ խոսում է, հետաքրքիր է, շատ նման է, եթե նույնիսկ այդ ավելի անկեղծ լինենք, նույնականը Շվարցի հայտնի ստեղծագործության հետ, բայց դրանով երևի ավարտվում է այդ նմանությունը Շվարցի հայտնի ստեղծագործության հետ, այսինքն վերնագրից այն կողմ կարելի ասել նույնիսկ ծայրահեղ տարբեր ստեղծագործություններ են, ծայրահեղ տարբեր ոչ թե ոչային առումով եւ թե այսպես մեսիջային առումով, հա, իմաստի առումով եւ եզրահանգումների առումով նույնիսկ։ Նույնիսկ չգիտեմ ինչ իզմի դասեմ այն, ինչ ես կարդացի, հա, ինքը կարելի է դասել սկսած սոցրեալիզմից, որովհետեւ մեջը կա նաեւ անդրադարձ սովետական միության ժամանակահատվածին եւ բավական հավաստի անդրադարձ, այսինքն այսպես մարդը, ով որ գրել է այդ ստեղծագործությունը, ինքը տեսել է սովետական միությունը, տիրապետում է սովետական միություն գաղափարին դրա լավ եւ վատ կողմերին, այսինքն ներկայացված կա նաեւ այդ հատվածը, հա, մեկ կա այդ ստեղծագործության մեջ պոստմոդեռնիզմի եւ պուբլիցիզմի մի հատ այնպես խառնուրդ, մի հատ միքս կա։ Պոստմոդեռնիզմը, ինչպես շատ դեպքերում լինում է, ինքը մի քիչ հակասում է սոցրեալիզմի հետ, բայց չգիտես ոնց հեղինակը կարողացել է այդ երկուսը ստեղծագործության մեջ համատեղի։ Ինչպես նաեւ արկա ֆուտուրիզմի որոշ տարեր, այսինքն ապագային միտված հատվածներ, որոնք որ հեղինակի պատկերացումներն են ապագայում տեղի ունեցող գործողությունների մասին։
այսինքն կանխատեսումներ են, այսպես ասած հայտնություններ են, հա, Հովանու հայտնության նման։ Տարբերությունը Շվարցի պիեսի հետ։ Սա շատ ես ուզում եմ հստակ արձանագրել, որովհետև գիրքը իրականում ինձ գրավեց հենց այդ տարբերություններով։ Այստեղ բոլորը ձևացնում են ի տարբերություն Շվարցի պիեսի։ Շվարցի պիեսում ամեն ինչ պարզ է, կա վիշապ, ինչ որ մարդիկ անկեղծ մղումներով գնում պայքարում են այդ վիշապի դեմ, հետո տրվում են գայթակղության ու իրանք են դառնում վիշապ։ Ըստեյության դա համառոտ Շվարցի պիեսի բովանդակային գիծն է, ող նշան է, այստեղ լրիվ տարբեր բան, այստեղ բոլորը ձևացնում են։ Ձևացնում են, թե պայքարում են վիշապի դեմ։ Իրականում ի սկզբանե նպատակ ունեն հզորացնել վիշապին։ Վիշապը ամենահետաքրքիրն է, ձևացնում է, որ վիշապ է։ Այնինչ նա վիշապ է այնքանով, որքանով իրեն հզորացնում են իր դեմ պայքարողները։ Չեմ ուզում շատ սփոյլ անեմ, շատ արտասահմանյան բառեր եմ օգտագործում այսօր, տենց շատ նախապատմեմ ստեղծագործության մասին եւ պահպանում եմ այդ գիծը, որից այն կողմ արդեն կարողա ձեր համար իմ խոսքից հետո անհետաքրքիր դառնա։ Այս գիրքը ես ընթերցել եմ 45 րոպեում մեկ շնչով, հետո եւս մեկ անգամ եմ վերընթերցել էլեկտրոնային տարբերակով, երկու անգամ էլ, ընդամենը 3 առավոտ։ Եվ այն խտացված սիմվոլները, որ դրված են գրքի էջերում, երբեմն իբրև վերնագրեր, երբեմն իբրև անկարևոր դետալներ, որոնց վրա առաջին հայացքից մենք ուշադրություն չենք դարձնում, բայց երկրորդ ընթերցման ժամանակ արդեն դրանք գրավում են մեր ուշադրությունը, ասենք առանձնահատուկ ընդդրված Ուջան գյուղը կամ Անդրանիկի սիմվոլի հետ կապված որոշ դրվագներ, ասենք Բշարե Խալիլի սպանության հետ համեմատությունը եւ այլն։ Այս բոլոր դետալները, որոնք կարող են անկարևոր կամ երկրորդային թվալ վիպական սյուժեի մեջ չընդգրկված, իրականում բացառիկ համեմատականներ եւ եզրեր ունեն այսօրվա մեր իրականության հետ։ Իհարկե շատ ուշագրավ է նաեւ լրտեսական, ինչպես գրված է անոտացիայում, բայց ես այն կանվանեի դավադրական, դավադրապաշտական միգուցե սյուժեն, քանի որ այն կարդալով, այդ դրվագները կարդալով, խոսքը հատկապես գեներալի եւ գնդապետի զրույցների մասին է Մոսկվայում, որոնք ես հույս ունեմ, որ հավաքական կերպարներ են եւ ոչ թե կոնկրետ անձինք։ Դուք երևի ձեր եզրափակիչ ելույթում նաեւ կակնարկեք այդ մասին։ Իդեպ գրքում նաեւ ակնարկվում է, որ գրքի հեղինակին եւս փորձել են հավաքագրել, անհաջող։ Բայց այդ զրույցներից տպավորություն է ստեղծվում, որ հայ հասարակությունը եւ հայկական պետությունը ի սկզբանե անհուսության է դատապարտված, որևէ բան այլևս չի որոշվում մեր կամքով, մեր ցանկությամբ, եւ անգամ մեծագույն ցանկության դեպքում մենք չենք կարող ազդել գործողությունների ընթացքի վրա, չենք կարող կանխորոշել դրանց հետևանքները։ Ինձ համար կարևորագույն եզրահանգումը, որ ես արեցի գրքի ընթերցումից, այն է, որ այդ վիշապը ոչ միայն մեկ առանձին կերպար կամ անհատ չէ, որին բոլորս մենք պատկերացնում ենք եւ շատ լավ հասկանում ենք, թե ում մասին է խոսքը եւ որի անունը իդեպ այս գրքում տրվում է բազմիցս, այլ այդ վիշապը նստած է յուրաքանչյուրից մեջ, եւ քանի դեռ մեզնից յուրաքանչյուրը իր մեջ այդ վիշապին չի սատկացրել, չի կարող իսկական վիշապի հետևից գնալ։ Սա ոչ այնքան գեղարվեստական վիպակ է, որքան մի ֆորմատ, որը որ քաղաքականության մասին կարդալու, քաղաքականության մասին խորհրդացելու նյութ է տալիս, ես շատ լավ հասկանում, որ այստեղ լուրջ գեղարվեստական արժեք չկա։ Եվ ուրեմն երկրորդը, կարծում եմ, որ սա ինչ-որ շարունակություն կլինի, թե երբ, թե ինչպես, չգիտեմ, հա։ Եվ երրորդը, շատ այս քննարկումներից հասկացա, որ բավականին հուսահատեցնող եզրակացությունների ենք եկել, բայց կոնե հույս ունեմ, որ մեջի հումորը, թեթևությունը հնարավորություն կտա այդ հուսահատությունը մի փոքր ջարդել, մի փոքր մեղմել։